Էս ոնց քերեն արա։ Խելոք վիզա են բռնել, լարվել են վրան, էլի։ Լեք, այո, ճիշտ է։ Այո։ Հերիք է, բաբի ջան, հերիք է։ Դե հացի փող տվեք, էլի տղեկ, ղուրբան ձեզ։ Ինչ փող, հələ մի քիչ ջարդներ արա, նոր գտանք։ Ինչ անեմ, ասա անեմ։ Հեչ բան էլ մեր ա, օպար ջան։ Տղեկ, անիմ ինչիդ պես կենեք որ։ Ոնց մեռնեմ սրտիդ։ Էն ինչ որ կենեք։ Եկա մարդ ա, տղեկ։ Էս ինչ եք անում։ Դրե պարասնում, երգասնում եք, կարում եք օգնեք, օգնեք։ Այ յանի ինչ ենք անում որ ստե։ Տղեկ ջան, մեզի չի ասել, էլի։ Եթե դաժե տարիքով մարդ էլ չեղնի, մի մարդը կարիքի մեջ է, ձեզնից փող կուզե, դուք կղժակ վրեն։ Մարդուն վայել արարք չէ, էլի, մանավանդ մեզի հայերիս։ Ախպեր, յանի ոնց մարդուն վայել արարք չի, ուզում ես ասես մենք մարդ չենք, հա։ Չէ, ապ ջան, ես կսեմ մարդուն վայել արարք չէ ձեր երած։ Ախպեր, տենում ես մենք անում ենք այդ արարքը, դու ասում ես մարդուն վայել արարք չի, ջոգում ես որ վիրավորում ես։ Ախպեր, ես կրկնեմ գ։ Մարդուն վայել արարք չէ ձեր երած։ Եթե կվիրավորվի, նորմալ է, դի կնշանակի որ դեռ սխալ է հասկացել եք։ Մեկ-մեկ հետ վիրավորվել է պետք է։ Էս ինչ ես խոսում, այ ընկեր։ Արա չհասկացան, ես շատ փափուկ հետ դրդ խոսացի կառիթավոր, վա։ Ասի, բարոս։ В общем, հիմա լսեք ինչ եմ ասում։ Հանգիստ, բարոս։ Մի րոպե, էլի մինս։ Ձեր արածը լակոտություն է։ Պատասխան դու էլ։ Դե հիմա լսի քեզ ինչ եմ ասում։ Քեզնից հասկացող մեկին կբերես, ես այդ պատասխանը կտամ։ Չկասկածես, արա այդ տղա։